Սրճարան այցելում է հարցվածների 43, պիցցերիա ավելի շատ՝ 57%-ը։ Հարցվածների 62%-ը սրճարան գնում է ընկերների և ավելի քիչ՝ 53%-ը ընտանիքի հետ։ Ի տարբերություն սրճարանների, ընտանիքի հետ ավելի շատ պիցցերիա են գնում՝ 68%։ Սրճարանի պիկ ժամը 18-ից 21-ն է, երբ այցելում են հարցվածների 69%-ը, նույն ժամերին 51%-ը գնում է պիցցա վայելելու։ Աշխատանքային օրերին սրճարան այցելում են հարցվողների 39%-ը, հանգստյան օրերին 68%-ը, տոն օրերին 23%-ը։ Ճանաչված սրճարանների եռյակը գլխավորում է Ջազվեն, ապա Շոկոլադնիցան ու Արագաստն են։ Իսկ ո՞ր սրճարաններն են այցելում երևանցիները։ Առաջինը, որ նշվել է էլի սրճարաններից, դա Ջազվեն է, 49%-ն է այցելում, Շոկոլադնիցան 16%-ը, Առագաստ սրճարանը 13%-ը, Մեղեդի 8%, Սեգաֆրեդո 7%, Պասկուչի 6%, Տրիումֆ 5%։ Նշված եռյակը պահպանվել է նաև որ սրճարանն եք լավագույնը համարում հարցի դեպքում, իսկ ի՞նչն են մարդիկ կարևորում սրճարանում։ Սպասարկման որակը նշվել է հարցվողների 82%-ի կողմից, բարեհամբույր աշխատակազմ 51%, սպասարկման արագություն 48%, բազմազան խոհանոց, այդ թվում ուտելիքներ, ըմպելիքներ 36%, սրճարանի գինը նշվել է գինը 24%-ի կողմից, Wi-Fi ծածկույթի առկայություն 12%։ Պիցցերիաների առաջատարը Տաշիր պիցցան է 71%-ով, 38%-ը գիտի Մամա Միան, 26-ը Պիցցա դի Ռոմայի, 24-ը Պիցցա Հաթի մասին։ Լավագույնների եռյակը կրկին նույնն է։ Այցելած պիցցերիաների էլի առաջին հորիզոնականում է Տաշիր պիցցան 84%-ը և հաջորդը Մամա Միան է 17%։ Եթե տեսնում եք, մեզ մոտ այստեղ զգալի տարբերություն կա։ Երրորդ տեղում է Պիցցա Հաթը 13%, այնուհետև Պիցցա դի Ռոման 12%։ Ուշագրավ է, որ հայերի 41%-ը գերադասում է պիցցան ձեռք բերել կտորով, 75-ը՝ ամբողջական։ Իսկ որքանո՞վ են այս տվյալներն օգտակար արտադրողների և ծառայություններ մատուցողների համար։ Առաջնային մեր շահառուն է դա սպառողն է։ Մենք ուզում ենք անկախ ներկայացնենք այսօրվա վարկանիշները։ Ի դեպ, առաջիկայում սպառողին կներկայացվի հենց սպառողի կողմից գնահատված կաթնամթերքի ու հանքային ջրերի շուկայի պատկերը։ Օֆելյա Կամավոսյան, Հայարփի Միքայելյան, Վահե Եղազարյան, Ժամը լրատվական։